հայտնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Դրույցին դուք հիշում եք մոտավորապես 2 շաբաթ առաջ մենք այստեղ հանդիպեցինք թեման սյունեցիների համայնքապետերի մաններ վերաբերվում գիտենք որ մեծ մասը 70% մոտավորապես համայնքապետերի մի քիչ ավել կամ պակաս բոլոր ընտրության նախաշեմին պատերազմից հետո հայտարարեցին որ դավաճանտականքը պետք է հեռանա որովհետև հանձնել է հայրենիքը դավաճանական պլանով եւ շարունակում է հանձնել հայրենիքը բայց թիրախում հայտնվեցին Սյունիքի համայնքապետերը այս 4-ը փոխհամայնքապետերի նկատմամբ եւս քրեական գործեր տիկնոջ Ազատ Արցակեցի փոխհամայնքապետերից մեկը եւս կալանավորված է եւ շատերը գտնում են որ սա մեծ ընդհանուր ծրագրի մի մաս է այսինքն Արցախի թեման այլևս փակված է մի փոքր կտոր է մնացել որ առայժմ միայն ռուսական բանակի շնորհիվ կարողանում են պահել բայց ինչպես տեսնում եք 4 կողմից խեղդում են այն ջրազրկված է Ստեփանակերտը մենք չգիտեմ մեծ աղմուկ չի բարձրանում այդ թեմայով եւ մի ճանապարհն եթե հանկարծ փակվի թե ինչ է տեղի ունենալու միայն կարելի է այսպես պատկերացնել եւ հիմա ինչպես ասացի դանակը կախված է Սյունիքի գլխի Ինչպես տեսնում եք շատ արագ է գործում մեր վարչապետը չի թաքցնում իր ծրագրերը ազգային ժողովի մեծ բան կազմակերպվեց ծեծուջարդ կազմակերպվեց ակնհայտ է կազմակերպված է ես փորձել եմ խոսել падգամավորների հետ ասում են 1 2 3-ը որ ֆիզիկապես ավելի ամուր են անվտանգության աշխատակիցները մտել են ներ շրջափակել են իրենց եւ թիրախավորված 6-7 падգամավոր հարցակվել են, ասեք 4 падգամավորի վրա առանձին այդպես Վայ Հակոբյանի, Գեգամ Նազարյանի, Իշխան Սաղաթելյանի եւ այսպես փորձել են հնարավորինս ֆիզիկական բան հարվածներ հասցնել։ Այդ ամեն ինչը տեղի ունեցավ հանրության ուշադրությունը 2 օր շարունակ ձեռնված էր դրա վրա եւ զուգահեռ դրան ադրբեջանցիները 50 հոգով փակում են Գորիս-Կապան ճանապարհը մի քանի գյուղեր միանգամից հայտնվում են շրջափակման մեջ վարչապետը դրան զուգը Նիկոլը դրան զուգահեռ հայտարարում է որ որևէ խնդիր չի տեսնում կարող են այլ ճանապարհով օգտվել աղմուկ է բարձրանում որ Հայաստան-Իրան ճանապարհը փակ է 5-6 գյուղեր շրջափակման մեջ են եւ պարզ է որ կտրվելու են բացի այդ լկտիաբար մի քանի ժամ հետո ասում է որ ինչ է տեղի ունեցել խորհրդային քարտեզով չէ Խորհրդային քարտեզով պատկանել է դա ադրբեջանցիներին, այսինքն մարդը պատրաստ է այսպես նվիրել։ Այնտեղից ստորացուցիչ նոր հայտարարություններ է գալիս Ադրբեջանի Ալիևի կողմից։ Այսօր առավոտյանն էլ, չգիտեմ, հասցրել եք արդեն ծանոթանալ թե ոչ, Ադրբեջանը արդեն շողնուխ Բորոտան անուններ թուրքական ինչ-որ անուններ են տալիս, ասում է այդպես կառավարության նիստի ժամանակ։ Այնպես որ այս ծրագիրը իրականացնում է, փակել է իրական են տղաներին, ովքեր կարող են քիչ թե շատ դիմադրություն ցույց տալ եւ հանձնվում է Սյունիքը։ Ես ձեզ չեմ խանգարի, պարոն Աբրեցյան, խնդրեմ այս թեմաների շուրջ, խնդրեմ։ Նախ մի քանի գյուղ չի, երրորդ օրն է 9 գյուղ։ Խնդրեմ։ Ադրբեջանը հաստորեն ճանապարհի փակումով շրջափակել է։ 9 գյուղ կտրվել է Հայաստանի հետ շփվելու որովհետեւ հնարավորությունից։ Ես ասեմ այդ գյուղերը որ ավելի հստակ լինի, որը գտնվում է Գորիս-Կապան ճանապարհահատվածի այն աջ եւ ցախ կողմերում, որտեղից որ այդ գյուղերից Մարսկենտրոնի եւ Հայաստանի միանալով համար պետք է անցնեն այդ 21 կիլոմետրով։ Որոտան, Շուրնուխ, Դավիթբեկ, Կարմրակար, Արցվանիկ, Գազնոկ, Չապնի, Սևքար եղեք 9 գյուղ։ Այսինքն 9 գյուղ այս պայմանությամբ Ադրբեջանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության որոշմամբ կարելի ասել շրջափակված է միջազգային իրավունքի բոլոր նորմերով մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի կետերով այդտեղ ապրող Հայաստանի քաղաքացիներից խլված է ապրելու, աշխատելու ուժօգնություն ստանալու Առավոտյան զինվորների միջոցով են հաց հասցրել աշխատելու իրավունք եւ ընդ որում այդ փաստը որ դա այլևս Ադրբեջանի վերահսկողության ներքո պետք է լինի 3 հայտարարից գերագույն վիժվածքը ինչ է ասում նա կա
այլ Կապան Աղանի նորմալ գրունտային ճանապարհ։ Այո։ Սյունիքի մարզը Հայաստանից կտրված չէ, բայց 9 գյուղեր կտրված են։ Այս մարդը իր ձեռքով ասում է, այո, Թուրքինն է, պատվել ենք, տալիս ենք։ Այս հիմա ես ասում եմ, ինձ ասում են կոպիտ բառեր մի օգտագործի, ես չգիտեմ ինչ ասեմ, ճիշտ ասած, լավ։ 9 գյուղերը հանձնված են։ Եթե հանձնված չունեին, ասենք սույն անձը կասել, այո, փակվել է ճանապարհը, Հայաստանի կառավարությունը ամեն ինչ անելու է ժամ առաջ բացի այդ ճանապարհահատվածը, որպեսզի 9 գյուղերի բնակիչները կարողանան կապ ունենալ մարզի եւ Հայաստանի մյուս բնակավայրերի հետ։ Իսկ երբ նա ասում է կա այլ ճանապարհ, դա նշանակում որ ինքը 9 գյուղը արդեն հանձնել է։ Ընդունում ենք սա ի գիտություն 9 գյուղը հանձնված է։ Հիմա ինչ ճակատագիր է սպասվում։ Ըստ էս նաեւ ըստ տաղավարից բարբերաբար ես ասել եմ Ադրբեջանի կողմից իրականացվող քաղաքականությունը 3 գոտիավորում ունի Հայաստանի նկատմամբ։ Առաջին, սահմանամերձ բնակարան ստեղծել վիճակ, որտեղ բնակիչները դուրս գան, անելանելի ապրելու, աշխատելու, կերակրվելու, սեփականություն ունենալու։ Սա առաջին։ Երկրորդ գոտիավորումը կենտրոնական մասերում, բնակավայրերում գնում են հսկայական հողատարածքներ, տներ եւ դրա մասին վերջերս եղավ նաեւ մեծ հաղորդում, ապարայիններ դա։ Այո։ Երրորդ գոտիավորումը դա արդեն վրացական սցենարով Հայաստանի աջարացումն է, այսինքն իրականում գնվում է սեփականության մեծ իրավունքներ քաղաքներում, բիզնեսը առևտուրը ամբողջովին անցնում իրենց վերահսկողության տակ եւ օրից մի օր Երևանը կարող է դառնալ Բաթումի, այնպես ինչպես հիմա Բաթումին մեծ հաշիվ թուրք կա։ Այս 3 քաղաքական 3 գոտիավորված քաղաքականություն է տարվում։ Եվ այս 9 գյուղերի բնակիչները, եթե այս կապը չվերականգնվի, Փաշինյան Նիկոլը 3 ասաց, որ դա չի վերականգնվելու, որտեղ դրա մասին որպես սպառնալիք չբարձրացնես, փոխան ասեց կա գրունտային այլ ճանապարհ, բայց 9 գյուղերի բնակիչները, որոնք այդ 21 կիլոմետրի հարակից տարածքներում են ապրում եւ ուղղակի մեկ-մեկու հետ եւ մարզկենտրոնին կապվում են այդ ճանապարհը, ինչպես պետք է շփվեն, ինչպես պետք է տեղաշարժվեն։ Սա առաջին, երկրորդ ինչ կատարվեց 3 օր առաջ կտրվեց փաստացի Հայաստան, Իրանի Իսլամական Հանրապետություն ճանապարհը ավտոբեռնափոխադրումների համար։ Գորիս Տաթևով կապան այդ ճանապարհը բավարար չի ոչ չափերի, ոչ ճանապարհի որակի եւ ոչ էլ ոլորանների համար, դա բավականին վտանգավոր է։ Եվ հետեւաբար Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստան, Հայաստանից Վրաստան փոթի նավահանգի ծերծով այդ բեռնափոխադրումը ինքը սկզբունքորեն այլևս փակ է։ Եվ երրորդը, այն ինչ որ կատարվեց 3 օր առաջ այս ճանապարհի փակումով։ Գիտենք, որ հյուսիս-հարավ նաև էներգետիկ 3-4 պետությունների հետ էներգետիկ կապի աշխատանքներ է տարվում, մասնավորապես այս ճանապարհը փակելով կտրվում է Իրանից Հայաստան գազամուղը, երկրորդ Հայաստանը, Վրաստանը, Իրանը եւ Ռուսաստանը մեծ հաշվով մեկ էներգետիկ համակարգի մեջ են ներառված եւ բավականին լուրջ գումարներ կան ներդրված, որովհետեւ Հայաստանի էլեկտրաէներգիան արտադրող փոխանցվի Իրան։ Իրանի Իսլամական Հանրապետությունը մեզ դրա դիմաց ընդ որում տալիս է վառելիք, ասենք, գազ, անհրաժեշտության դեպքում նաև մեքենաների վառելիք, հիմա դա էլ է փակված։ Առավել եւս երբ կար խնդիր, որ Հայաստան-Վրաստան էներգո համակարգը որպես մեկ ամբողջական, մեկ մարմին դա գոյություն ունենար, կապվելով Իրանի մի կողմից Հայաստանի միջոցով եւ Ռուսաստանի, Վրաստանի միջոցով։ Սա եւս կատարվում է։ Այսինքն այնինչ կատարվում է այսօր Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից հստակ է, տեսանելի է եւ ուղղակիորեն մեր երկրի անվտանգությանը սպառնալիք է։ Սա պատերազմի էլեմենտ է, որը կիրառվում է մեր նկատմամբ, որտեղ պատերազմը միայն մարտի դաշտում չի։ Եթե Թուրքիան 1993 թվականին շրջափակեց Հայաստանի Հանրապետությունը եւ դրանով չհայտարարված պատերազմի մեջ մտավ Հայաստանը, որտեղ տնտեսական շրջափակումը եւս պատերազմի էլեմենտ է։ Ապա Ադրբեջանը այս շրջափակումով փաստացի Հայաստանի հետ հիմա գտնվում է պատերազմի մեջ, 9 գյուղերի բնակիչները տարածքները ամբողջությամբ շրջափակված են, այդ մարդկանց
կյանքի առողջության հետ կապված օրվա իշխանությունների կողմից որևիցե մտահոգություն չկա եւ միակ հիմնավորումն ու փաստարկը այն է, որ կա այլընտրանքային ճանապարհ։ Ընդ որում այդ ճանապարհով չի անցնում 9 գյուղերից դեպի Մարզկենտրոն եւ Հայաստանի մյուս բնակավայրեր անցնող ճանապարհները։ Սա ընդունում ենք ի գիտություն։ Ադրբեջանը մեզ հիմա այս քայլով պատերազմում է։ Օրվա իշխանությունների համարժեք ռեակցիան այն է, որ փորձում են արդարացնել ինքը եւ իր կուսակցության կարկառուն դեմքերից մեկը Խաչատուր Սուքեսյանը, երբ ասում է ճանապարհը բաց է, իրականում ստում է, երեք ասեց, լրագրողների հետ հարցազրույցի ժամանակ ոչ մի ճանապարհ չի բացվել, եւ այս իրողության պայմաններում ինձ համար իսկապես անընդունելի է եւ տարօրինակ է, որ խորհրդանական ընդդիմությունը, որպես առավել կազմակերպված մի քանի ուժերի միավորներ, այս փաստերի վերաբերյալ համարժեք կեցված չեն դրսևորում։ Եթե հարցնեք իսկ ինչ ասել է համարժեք կեցված։ Կեցվածքը հետևյալն է. Հայաստանում 9 գյուղ փաստորեն Ադրբեջանի կողմից շրջափակման մեջ է։ Ազգային ժողովում հրատապության արտահերթ հարց մտցնելու, որպեսզի օրվա իշխանությունների ընտրված լիազորությունների շրջանակներում դիմի օրինակ տարբեր ացանների, եթե Հայաստանի իշխանությունները չեն կարողանում կամ չեն ցանկանում ազատել դատել, չի նշանակում, որ հայ ժողովուրդը պատանդ է այս իշխանություններին։ Պետք է իրենք դիմեն որպես ընդդիմություն, ժողովրդին հանեն փողոց, տասնյակ հազարավոր մարդկանց անունից դիմեն մեր ռազմավարական դաշնակիցներին, դիմեն ՄԱԿ անվտանգության խորհրդին, որտեղ 9 գյուղեր այս պայն Ադրբեջանի կողմից փաստորեն գրավված է։ Եթե ադրբեջանցի զինվորը դեռևս այդ գյուղերում չի, դա դեռ չի նշանակում, որ իրենց հսկողության տակ չի, եւ իրենք չեն կարող անել այն ինչ ցանկանան։ Այսօր չանեն, վաղ անելու են, այնպես ինչպես դուք հավանաբար գիտեք, 3 առաջնորը, երբ Ադրբեջանի զինուզին ներկայացուցիչը կարողացել էր թափանցել Մարտակերտին։ Մեր բնակավայրից մեկ մտել էր տուն եւ այլ։ Հիմա օրվա իշխանությունները հստակ է իրենց քաղաքականությունը, իրենց շատ քննադատել, շատ ասել, կարծում եմ ինքը սկզբունքորեն ժամավաճառություն։ Մենք հստակ արձանագրենք իրողությունները, այդ իրողություններից հետևություն անենք եւ փորձենք տեսնել ինչ միջոցներով, ինչ գործիքներով այս ամեն ինչի դեմը կարելի է առնել։ Եվ պատասխանատվությունը կազմակերպվելու եւ այս ամեն ինչը ձախողելու առաջին հերթին խորհրդանական ընդդիմության ուժերին են, կուսակցություններին եւ անհատներին, իրենք պետք է առաջին քայլը անեն, ոտքի անեն ժողովրդին, որտեվ հաջորդը նմանատիպ քայլ լինելու է Տաուշում, այսինքն Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը եւ այնտեղ մի շարք գյուղեր նույն վիճակում են հայտնվելու, ինչ հիմա հայտնվել են Սյունիքի այդ գյուղերը եւ ճանապարհը։ Նույն, բացառապես նույն սցենարով արվելու։ Եթե սրա դեմը չառնվեց, դուք վստահաբար ասեմ, հաջորդ քայլը 1-2 ամիս հետո առավելագույնը նույնը կատարվելու է Տավուշում։ Թիրախավորում են այլևս Վազգեն Սարգսյանի, սա ծրագրավորված է, թե ինչու։ Այո։ Գիտեք, ինձ համար փոքր տարօրինակ է, որտեղ այդ անձին ես դեռևս 90-ականներից այդպես հերվից ճանաչում եմ իր գործունեությունը, իր կշիռը, գիտելիքները, խորհրդականների այն թիմը, որ ինքը ունի, խոսքը կրկին Խաչատուր Սուքեսյանի մասին է։ Ինքը 2 օր առաջ շատ հետաքրքիր բացահայտում արեց։ Ասաց, որ 98-ին Վազգեն Սարգսյանը իրականացել է պետական հեղաշրջում, նպատակը ձախողել Լևոն Տեր-Պետրոսյանի այն ծրագիրը, որը հիմա Փաշինյան Նիկոլը կյանքի է կոչում։ Եվ 99-ին Վազգեն Սարգսյանը սպանվեց։ Հարց. ում էր ձեռնտու։ Այսինքն ինքը անուղղակի ասում է, այն ուժերին, ուզում էին հողերը հանձնել։ Այս վիճակի վերել Վազգեն Սարգսյանը ոչ միայնակ, իր կողքային նաև Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ձախողեցին այս ծրագիրը։ Ավելին, նույն Խաչատուր Սուքեսյանը խոստովանեց կամ բարձրաձայնեց, որ 2004 եւ 2016-ին այն ժամանակ հանրապետության երկրորդ եւ երրորդ նախագահները կրկին անգամ ձախողել են տարածքների հանձնումը, ներառան նաեւ Արցախը Ադրբեջանի մաս դառնալու Ադրբեջանի, Թուրքիայի եւ իրենց անդրօվկիանոսյան տերի ծրագրերը։ Այսինքն նրանց համար, ովքեր որ ասում են իրենք տվել են այդ տարածքը, տեսեք, իրանք բերանով, ՀՀՇ-ն իր բերանով ասում է, որ այս մարդիկ ձախողել են, թույլ չեն տվել
Եվ մենակ այդ ժամանակ չէ, հետո 20 տարի էլ թույլ չեն տվել, որ այդ տարածքները տան։ Ես ասում եմ այնինչ ասես Խաչատուր Այո, Սուքեսյանը, դա է ենթադրում։ այո։ Եվ հետաբար 3 անձիկ, որոնք ունեին հեղինակություն, փորձառություն, կազմակերպական լուրջ ունակություններ, իրենք խանգարել են։ Մեկը դրանցից ֆիզիկապես չկա։ Ես այդ 3-ին կավելացնեմ եւս մեկ անձի, որը սկզբունքորեն կարող էր իրապես խոչընդոտ հանդիսանալ այս ամեն ծրագիրը ծախողը, դա Մանվել Գրիգորյանն է։ Նա եւս ֆիզիկապես չկա։ Մյուս անձի նկատմամբ, Սերժ Սարգսյանի նկատմամբ 2014-15 թվականներից մինչև 18 թվականները նվազագույնը 3 մահափորձ է կազմակերպվել։ Սրա մասին սա այն ուժերի, ովքեր դեմ էին Սերժ Սարգսյանի կողմից իրականացվող քաղաքականությունը, այն է չտալ հողերը եւ Ադրբեջանի կազմում չտեսնել Արցախը։ Այո։ Սա իրականությունը։ Իսկ Վազգեն Սարգսյանի Հիմա եթե ամփոփենք Վազգեն Սարգսյանին, քանի որ ինքը դեմ էր, այդ ՀՀՇ-ներ իդեմս Լևոն Տեր-Պետրոսյանի, որ ուզում էր տալ, իսկ Վազգեն Սարգսյանը խանգարում էր իրեն, իր ընկերների հետ միասին։ Փաշինյանը, որ ուզում էր տալ եւ տվեց, խանգարել է նաեւ իրեն, կարող ենք հետեւություն անել, որ այս ՀՀՇ-ացին տակակը սպանել է ըստ իրենց Վազգեն Սարգսյանին։ Ну, իրենց է ձեռնտու։ Այո, իրենց խոսքերով դա մենք չենք ասում։ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, դուք ավելացրեցիք նաև Մանվել Գրիգորյան անունը, խանգարել են այս հրեշավոր ծրագիրը հայրենիքը հանձնելու 98 թվականից 98 թվականից հայրենիքը հանձնելու 2008 թվականին այդ նույն ուժերը եկան առաջ նորից իրենց խոսքերով եմ ասում այդ մարդուն բերելու առաջ Լևոն Տեր-Պետրոսյանին հետևից նաև Նիկոլին վստահաբար այդ ծրագիրը իրականացնելու համար այդ թուրքի ծրագիրը իրականացնելու այն է հանձնել ազատագրված տարածքներ եւ հանձնել Արցախը։ Դրան ավելացած նաեւ հանձնել Սյունիքը։ Մի մոռացեք, հիմա արդեն բարձ է դառնում հանձնել Սյունիքը։ Եվ դա Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը թույլ չտվեցին։ Այս անգամ իրենց հաջողվեց։ Իրենց սատանայի միջոցով։ 3 չարաշնորը եւս մի ինքնախոստովանական բացահայտում են արել իշխանության ներկայացուցիչները այս թեմայով։ Պատգամավոր Հայկ Սարգսյանը հիմնավորելով գործընթացները նախորդ տարիներին ասել է, որ 2008 թվականին իշխանությունները թույլ չտվեցին հեղափոխության հաղթանակը։ Այն, որ Ռոբերտ Քոչարյանը իբր այսօր դատվում է սահմանադրական կարգը տապալելու մեջ այդ հոդվածով 2008-ին սահմանադրական կարգը տապալելու գործը անունը հեղափոխություն, իսկ իրականում իշխանության բռնազավթում հեղաշրջման միջոցով փորձ են արել իրականացնել Լևոն Տեր-Պետրոսյանը իր համախոհներով եւ որը ձախողել է Ռոբերտ Քոչարյանը։ Այս սա եւս իրականություն է, ասեմ ձեզ, առաջին անգամ իշխանությունը Լևոն Տեր-Պետրոսյանի թիմակիցները կապ չունի տարիքային ցենզը, առաջին անգամ ասում էին, որ 2008 թվականի իբր ընտրությունների արդյունքները վիճարկելը դա իրականում պետական հեղաշրջման փորձ է եւ դրա մասին բարձրաձայնեց Հայկ Սարգսյանը, որի հայրը իդեպ եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի ամենամոտ համախոհներից, մտերիմներից, ընկերներից մեկը։ Այս է իրականությունը։ Իդեպ Լևոն Տեր-Պետրոսյանի բան է, թատրոնը վերջին խոսքերը ասեց Նիկոլ Փաշինյանի մասին։ Հիշում եք։ Երևի մտածում եք կարող Նիկոլ Փաշինյանին գցել։ Հետո մեկ էլ անցավ մի քանի ամիս, մեկ է տեսնում ենք այս մարդիկ Նիկոլ Փաշինյանի ցուցակով, այդ նախկին ՀՀՇ-ականները, հետո տեսնենք որ պաշտոններ է ստանում այդ ՀՀՇ-ը։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանի ամենամոտ կուսակիցները, գաղափարակիցները, ընկերները այսօր գտնվում են Հայաստանի Հանրապետության օրենսդիր, գործադիր, դատաիրավական մարմինների ամենաբարձր պաշտոններում։ Անունները չեմ ուզում տալ, մեր ժողովուրդը գիտի, նվազագույնը թվով 10-ից 15 անձ, շատ կարևորագույն հանգուցային տեղերում, կենտրոնական բանկում, օրենսդիր մարմնում, գործադիրում։ Արաքցյանի փեսան է, ընդ որում տեսեք, որ թողեն մեծ կփրթեն Բաբկեն Արաքցյան, կենտրոնական բանկ։ Չէ, ուրիշ բան ուզում ասել, պարոն Ահապետյան, երևի կհամաձայնեք, թվում է թե այսպես, եթե թողեն մեծ կխոսեն, չէ, անկախություն կերտած առաջին բան դեմքեր ազգային ժողովի, Գերագույն խորհրդի նախագահ Բաբկեն Արաքցյան, հայրենիքը հանձնել է, այս կոտորածը եղել է, չկա Արցախը, մի հատ փոքր ինչ որ կտոր է, Սյունիքը հանձնում են,
Եվ այս տականքներից ոչ մի նախադասություն, ոչ մի բառ։ Հեսան ինչ պաշտոն է։ Բանկի կառավարիչ։ Կենտրոնական բանկի բանկի կառավարիչ։ Հրաշական տականքը շարունակում է հոշոտել հայրենիքը։ Եթե մենք ուշադրություն իրենց բան ամենամեծ սատանայի։ Եթե ուշադրություն դարձնենք, եկեք այսպես, հա, ցանկացած երկրի, որտեղ բանկային քաղաքականությունն է որոշում տվյալ երկրի տնտեսության լավ կամ վատ լինելը, այդ կառույցի ղեկավարը Լևոն Տեր-Պետրոսյան and Company։ Հաջորդը դատա իրավական, բարձրագույն դատական խորհուրդ ապօրինի կերպով ղեկավար դարձավ Գագիկ Ջանգիրյան։ Լևոն Տեր-Պետրոսյան and Company։ Հաջորդը ազգային ժողովի պատգամավորներ, կարևորագույն հանձնաժողովի ղեկավարներ, Անդրանիկ Քոչարյան եւ այլով։ Իրականում ես կարծում եմ ազգային ժողովում ամենավճռորոշ խոսքը դա ազգային ժողովի նախագահինը չի, դա Անդրանիկ Քոչարյանն է։ Հաջորդը բիզնես ոլորտը, Թուրքիայի հետ հարաբերություններ, Թուրքիայի հետ բիզնես, Հայաստանում օլիգարխիկ համակարգը ամբողջություն իրենով անելու ներկայացիչով է Խաչատուր Սուքիասյան, Լևոն Տեր-Պետրոսյան and Company։ Արտաքին քաղաքականությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ գաղտնի բանակցություններում Լևոն Տեր-Պետրոսյանի ամենամտերիմ զինակիցներից մեկը Վլադիմիր Կարապետյան եւ իր կինը։ Այսինքն երբ նայում ենք այսօր փաստացի Լևոն Տեր-Պետրոսյանի թիմը այն ժամանակվա այսօր իրապես իշխանության ղեկին է, փաստացիորեն իշխանության ղեկին է եւ այդ քաղաքականությունը վարում է առերևույթ Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ ինքը ավելի շուտ օրեր առաջ մի օկտատեր գրել, բական դիպուկ գրել էր, որ ինքը Սիլ կոնցերնում Խաչատուր Սուքիասյանի մոտ վարչապետ է աշխատում։ Այդ ձևը դրված է եղել նաև Լևոն Տեր-Պետրոսյան տանեն եւ ժամանակին ասում են, որ Վանո Սիրադեղյանի մոտ ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը վարչապետ էր աշխատում։ Ինչ-որ բանկար այդպես ասում էին։ Բայց լծակների առումով, գործնական լծակների առումով, հա, այսպես կրակելու իրավունք եւ կրակելու հնարավորություն ունենալու առումով այն ժամանակ երբ Վանո Սիրադեղյանը վական լուրջ կշիռ ուներ, իսկապես իր խոսքը շատ ավելի ծանրակշիռ էր։ 95-96 թվականին ցույցերի ծրման գլուխ չի կանգնել Լևոն Տեր-Պետրոսյանը, կանգնել Վանո Սիրադեղյանը, եթե հիշում եք, ասում էր քաղցած մարդկանց ոչ թե աշխատատեղով պետք է ապահովել, այլ ունենալ բավարար չափով անգամ թիվներ նշում, ջրցան մեքենաներ եւ մահակներ, ուսի ժողովրդին ծեծելով ցրել փողոց դուրս եկած։ Եթե ժողովրդի մի մասը այնուամենայնիվ չի ընկրկում նահանջում, ապա ուղղակի պետք է կրակել եւ մի քանի հարյուր հոգու սպանել։ Այս սա է Լևոն Տեր-Պետրոսյանի վարած քաղաքականությունը, որը կրկին եկել է իշխանության եւ վարում է այն քաղաքականությունը, որ 1998 թվականին ձախողեցին, կասեցրեցին, կանգնեցրեցին Վազգեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը։ Հիմա ասեմ այսպես, քայլը ընդդիմությանն է։ Իշխանությունը իր գործը անում է։ Բացահայտ։ Որից խնդիր չկա, իրենք անում են եւ հիմա ընդդիմությունը պետք է քայլանի եւ տեսնենք, եթե այս ընդդիմությունն է, եթե այս ընդդիմությունը չի, ուրեմն ժողովուրդը իր մեջից պետք է ծնի այն խմբին, այն մարդկանց, որոնք այս ամենի դեմ փորձելու են կասեցնել, կանգնեցնել։ Ընդ որում օրերի հարց է, եթե կհավաքվեն, կորոշեն, Սյունիքը տալիս է այս մարդը։ Ես կրկնում եմ, եթե Արցախի բարագայում այս տականքները 20 տարի շարունակ, այդ մեր մատնանշած այդ ուժը 20 տարի շարունակ հակաարցախյան գիծ է տարել։ Վերջին տականքներ Բլեյանը հիշում եք, ասեց, որ մենք սխալ էինք, մենք պիտի բան անեինք, այդ չարձագանքենք այն ժամանակ այդ հարաբերությունը Քիրվայության, մոռացեք այդ Բլեյանի անունը, հիշում եք, Քիրվայություններ ման գալիս չէ, Ադրբեջանի ոտերենգած։ Ոնց կարող է մոռանալ այդ ժամանակ գործող Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունը ամենաանդիմադիր կուսակցությունը, ամենաարմատական Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է։ Ես մինչև 93 թվականը եղել եմ այդ կուսակցության խորհրդի անդամ եւ շատ լավ գիտեմ Լևոն Տեր-Պետրոսյանին եւ իր թիմին եւ արածներին, շատ լավ գիտենք։ Ես եղել եմ խորհրդի անդամ եւ Հանրապետական թերթի գլխավոր խմբագիրն եմ եղել։ Հրաշալի գիտեմ, դրանից հետո ինձ Վազգեն Սարգսյանի, Աշոտ Նավասարդյանի պայմանավորությամբ որպես մասնագետ հրավիրեցին Պաշտպանության նախարարություն կառույց պետք է ստեղծվեր, ես որպեսզի մնայի այլևս երկարատև ծառայություն։ Այդպես ես հանրապետական կուսակցությունից կասեցվեց եւ
Ես իմ անկուսակցական եմ եւ իմ ծառայությունը այլևս ինված ուժերում էր, բայց հրաշալի գիտե այն ժամանակվա եւ ավերը եւ Ալանթարանը եւ բանակցային գործընթացը Մեկը լավ ասեց, ասում որ Եկան Քոչարյանին ժամանակ թալանել եմ ասեց, բայց ինչ էր թողել Լևոն Տեր-Պետրոսյանն ու ՀՀՇ-ն ամբողջ երկրի հարստությունը բեռներով տանում էին Թուրքիա, Իրան, հա, ասենք այդ ֆոտորացից այդ ավերածությունից հետո մենակ պետք էր թևերը կշտել ու փորձել ինչ-որ բան ստեղծել ու բարեբախտաբար ի պատիվ Քոչարյանի կարողացավ այդ ամեն ինչը ստեղծել, բայց չգնահատեց այդ ժողովուրդը։ Չգնահատեց։ Ցավոք սրտի չգնահատեց եւ ինչպես ասում են, օրնեց Թուրքի ոտքը, որտեղ տեսեք Նիկոլ Փաշինյանը չի թաքցնում։ Ինչ Փաշինյանը դրական ազդակներ է հայտնաբերել Թուրքիայի կողմից։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ Ադրբեջանի կողմից Գորիս-Կապան ճանապարհահատվածի վերաբացումը տարածաշրջանային կայունության շատ լավ խորհրդանիշ կարող է լինել։ Ուրեմն տեսեք, այս ողորմելի տականքները ճանապարհը փակում են, հա? Այսպես ասեմ, օկուպացնում են 9 գյուղ, մարդը ինչի մասին է խոսում, որ ինչ հրաշալի բան է ստեղծվել մեզ համար։ Այս մասին այսօր կառավարության նիստին հայտարարել է Նիկոլը, նա նաև նշել է, որ այս ճանապարհի փակումը իրենց համար անկանխատեսելի չէր, դրա համար հիմա իրենք նոր ենթակառուցվածքների կառուցման ուղղությամբ են Այսինքն ինքը գիտեք ինչ է ասում է այդ 9 գյուղը դատարկվել, այդ 9 գյուղը դատարկվելու է, այո։ Իդեպ ես լրացնեմ, որ այս քաղաքականությունը այնինչ որ հիմա կատարվելու եւ հետո դրա մասին բարձրաձայնել է վերջերս Ադրբեջանի նախագահը եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամլո խոսնակը, որոնք ասել են, բառացի չեմ ասում, միտն եմ ասում, որ իրենք Հայաստանի Հանրապետությունից տարածքային պահանջների խնդիր չունեն։ Այնինչ ասում էր Արմենիան, Զանգեզուրի, Երևանի մասին, դա քարոզչական, ներքին սպառման համար էր, բայց գործնականում իրենք ասում են, որ Հայաստանի Հանրապետությունից դուրս եկած ազգությամբ ադրբեջանցիները 100,000-ներով, որոնք գտնվում են Ադրբեջանում եւ այլ երկրներում, իրենք իրավունք ունեն վերադառնալ իրենց նախնյաց օջախները։ Հիմա պատկերացրեք այդ գյուղերը դատարկվում են, ադրբեջանցիները վերադառնում են, բայց այդ ադրբեջանցիները ասում են, այո, մենք գալիս ենք դառնանք Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց բնակվելու ենք այդտեղ։ Բնականաբար այդ մարդկանց անվտանգությունը ապահովելու համար ինչ է կարծում Ադրբեջանը համապատասխան միջոցներ պետք է ձեռք առնի, վստահաբար այո։ Այսինքն իրականում մարդիկ գալու են Հայաստան, գալու են այդ գյուղերը ու ոչ միայն, այդ վտանգը սպառնում է նաև Գեղարքունիքի մարզին, Վարդենիսի մի քանի գյուղերին, սպառնում է նաև Տավուշի, եւ հետո Ադրբեջանը ասել է բնականաբար իսկ գալու եմ ազգությամբ ադրբեջանցիների անվտանգություն ապահովում, իսկ հաջորդը դուք ճիշտ եք ասում, հաջորդը Երևանն է։ Այսպես եւ հստակ քաղաքականություն իրականացում է։ Ընդդիմության դաշտում է քարը։ Այո։ Այո։ Քայլ իրենք պետք է անեն։ Այո։ Այնինչ անում է, որ աշխարհությունը տեսնում է։ Տականությունը կիսում են կիսելու են, ուրեմն մի Վազգեն Սարգսյան, չգիտեմ, առաջ չի գալու, ոնց որ ժամանակին առաջ եկավ, պահեց այս հրեշավոր, այլանդակ, այլասերված դավաճանական թուրքի ծրագիրը, որ ուզում էր ամբողջացնել իրականացնել Լևոն Տեր-Պետրոսյանը ՀՀՇ-ը։ Չէ, Վազգենը առաջ եկավ, երկու կողմից էլ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Մավել Գրիգորյան եւ այլն եւ այլն։ Ինչի Սամվել Բաբայանն էլ այն ժամանակ երևի երիտասարդ էր, այդքան չէր այլասերվել, որ հետո այլասերվեց, այլանդակվեց, չգիտեմ ինչ եղավ։ Փաստորեն, եթե այսօր դա տեղի չունեցավ, առաջ չկան, իրենք կիսում են, որտեղ օրերի, ժամերի հարցեր։ Պատասխանատվության առումով այո, կիսում են։ Այո, եթե իրենք, չգիտեմ, 2 շաբթի, 3 շաբթի վաղը, մյուս օրը Հայաստան դաշինքն է, պատիվ ունեն հայ հեղափոխական դաշնակցությունն է, հանրապետական կուսակցությունն է, այդ Բարգավաճ Հայաստան կա, այնտեղ մի հատ բանով, չգիտեմ ինչ, տարզած նստած, ասենք իրենց թվում է, թե բան են անելու, այդ բայրակթարը, այդ թուրքական կապիտալով չի պայթելու, էլի, այնքան ողորմելի տհազ դեգեներատ են, իրենց թվում է, թե գալու են, ասեն, եկեք չաղ ու բախտավոր, սեղանի շուրջ նստենք, միասին լափենք, թուրքը գալու է, ասենք, բանի, գիտության բան է, թուրքը գալու է, ասեք, եկեք չաղ ու բախտավոր, միասին ուտենք ու զվարճանանք էլ եւ տեսքով է գալու, ոչ թե բայրակթարի կամ ոչնչացնելու։ Այո, խոսքը նորից ամփոփեք, այս պահին այլևս խոսքը դավաճան տականքը տվել է Սյունիքը, այս պահին տվել է 9 գյուղ, կտրել է ճանապարհը Սյունիք
Գորիս կապան ճանապարհը փակել է ճանապարհ, այսինքն մեր Եվ Իրան-Հայաստան միջպետական է։ Միջպետական ճանապարհը փակե, սա նշանակում չի բացառում, որ իրականում սով բան, այսպեսի բան Այո, մեզ սպառնում այո։ առաջիկայում, այնպես որ նորից ձեր կոչը պիտի խնդրեմ պարոնայության Ընդդիմությանը օր առաջ ժամ առաջ պետք է քաղաքական խորհրդակցություններ իրենք անցկացնեն արտախորհրդանական ուժերի հետ եւ միակ գործիքը, որով հնարավորություն կա ճնշել իշխանություններին, դա կոչով մարդկանց փողոց հանելն է։ Տեսեք, մի հատ նկար ինձ ուղարկեցին գործընկերոջս պիտի խնդրեմ ցույց տալ 2018 թվական բոմբ տականքները, Նիկոլի տականքները, այս քրչոտ աղջիկները, այս քրչոտ, հիշում եք այն քրչոտ կիսամերկ ինչ որ բան վիճակով, փռված Այս այլասերվածները փռված փողոցում, որ փողոց էին փակում։ Խնդրեմ, բարև ձեզ, 2021 թվական, ել չեմ ասում Արցախի մասին, բարի գալուստ, դեգեներատ տականքի Հայաստան, թուրքերով փակված ճանապարհ։ Ստացել եք այս են դեբիլներ, տահաս, թերհաս այլասերվածներին, որ ասում էին ապագա գա ու գնացին ձայն տվեցին։ Կամ չգնացին, տանը վեր ընկան ու չգնացին։ Ստացեք սա 9 գյուղի ճակատագիր, Սյունիքի ճակատագիր, դուք ընդ որ դա միայն դա չի, ասենք ամեն օր, հիմա դուք շատ ճիշտ նկատեցիք, հաջորդը, այո, Տավուշն է, Տավուշից հետո Գեղարքունիքն է, բայց կարող արդեն հետո չլինի, պարոն Նահապետյան, բայց միասին լինի, էլի, իրենց ծրագրով Երևանին հասնել։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, շնորհակալ եմ։